Ժորժ ջան, մարդիկ գրում են, ահազանգում են ու ասում են, որ մարդկանց զրկում են նպաստներից։ Միայնակ մայրերին են զրկում, թոշակառուներին են զրկում նպաստներից, առհասարակ մարդկանց տեխնիկական պատճառներով են զրկում, վրիպակների, անհիմն, չեն էլ կանչում, բացատրություն էլ չեն տալիս։ Նոր տարուց առաջ մարդկանց զրկում են նպաստներից եւ ամբողջ ընտանիք մնում է, ասենք, առանց աջակցության։ Դա նորմալ է։ Եւ մարդիկ շատ լավ հարց, արդար հարց ունեն պաշտոնյաներին։ Զրկում եք, որ պարգևավճարներ տաք պատգամավորներին 3 միլիոն դրամ, պաշտոնյաներին, նախարարներին, եւ դուք նշեք Նոր տարի։ Դե գնացեք ու տենց լավ նշեք ձեր Նոր տարիները։ Իսկ ժողովուրդը ի՞նչ անի։ Իսկ ժողովուրդը ո՞նց գոյատևի։ Շատ արդար հարց է իրականում։ Ժորժ ջան, ես հանուն սոցիալական արդարության կուսակցության նախագահ Արման Ղուկասյանն եմ ու ասեմ՝ հանկարծ որևէ րոպե չհուսահատվեք։ Հիշեք միշտ, որ մենք շատ ենք ու մենք ճիշտ ենք ու մեր պահանջը արդար է ու մեր պայքարը արդար է։ Ու նրանք, ովքեր ասում են, էսքան խոսում ենք, ի՞նչ է փոխվում, Ժորժ ջան, ես ասում եմ, ասել եմ ու կասեմ, որ իրականում փոփոխությունը բերելու ենք մենք, ես եւ դուք միասին։ Բերելու ենք, որովհետեւ մեր պայքարը արդար է ու չի կարող արդյունք չտալ, 100%-ով տալու է։ Ես ձեզ վստահեցնում եմ, խնդրում եմ չհուսահատվել, մինչև վերջ տանել պայքարը։ Խնդրում եմ տարածել այս տեսանյութը, մաքսիմալ գրել մեկնաբանություններում ձեր պահանջը, ձեր խոսքը անընդհատ բարձրաձայնել, ցույց տալ, որ դուք անտարբեր չեք, որ դուք պահանջատեր եք ու անպայման ամեն ինչ ստացվելու է, անգամ չկասկածեք։ Այո, ես Արման Ղուկասյանն եմ, մի քաղաքական ուժի ղեկավար, որի նպատակը այն է, որ այս երկրում մարդը գնահատվի արժանապատիվ կերպով ու ուզենա ապրել այստեղ ու ապրի արժանապատիվ կերպով։ Խնդրում եմ տարածեք, գրեք եւ բաժանորդագրվեք իմ էջին։